մեր խնդիրն է չշեղվել օրակարգից։ Մենք 2026 թվականին ոչ թե պիտի նոր գանք խոստումներով, այլ մենք մեր կատարած աշխատանքով ենք ներկայանում։ Մեր կառավարության կարևորագույն հանձնառությունը դա խաղաղության օրակարգն էր եւ մեր ժողովրդի պահանջը հաստատել խաղաղություն իրականացրել ենք։ Հաջորդիվ մյուս ծրագրերի մասով էլ ճանապարհաշինություն, դպրոցաշինություն, մանկապարտեզների շինարարություն, բժշկական կենտրոնների շինարարություն, առողջության ապահովագրություն, տնտեսական զարգացման ծրագրեր եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եւ պետք է նայել փաստ մեր երկիրը որտեղից ուր է հասել եւ նույն քայլերով առաջ է գնալու մեր իշխանության շնորհիվ եւ, չգիտեմ, ինչ որ մանկական երազանքներ, որ բոլորը երջանիկ են լինելու, երկնքից մանանա է թափվելու, էլ երևի աշխատելու կարիք էլ չենք ունենալու, ինչպես ինքը չունի։